Երկի ճարամեիկինը Աննա Թովմասյանն արդեն հասցրել է հանրությանը սիրելի դառնալ։ Աննան ակտիվորեն վարում է իր միկրոբլոգը, այնտեղ ներկայացնելով իր և իր ընտանիքի առօրյան։ Վերջին շրջանում Սթարնյուզը ձեզ էր ներկայացրել մի հոլովակ, որտեղ Արամեի և Աննայի որդին փոքրիկ Մարատը լաց լինելով խնդրում էր իր համար եղբայր ունենալ։ Սթարնյուզը կապ հաստատեց հասկանալու համար, արդյոք աստղային զույգը պլանավորում է երրորդ բալիկն ունենալ։ Աննան զրույցի ընթացքում պատասխանել է ևս մի քանի հարցի. Ինչպես փոխվեց ձեր կյանքը ամուսնությունից և հետո արդեն երեխաներից հետո։ Սթարնյուզի առաջին հարցը այսպիսին էր։ Աննան պատասխանեց հետևյալ կերպ. Իհարկե, ինչպես բոլորի մոտ, ինձ մոտ էլ կյանքս փոխվեց, և դա շատ նորմալ է։ Կարևորը փոխվեց դեպի լավը։ Ես հասկացա, թե ինչ է նշանակում ունենալ սեփական ընտանիք, զգալ ընտանիքիդ քաղցրությունը, ջերմությունը և սերը։ Իսկ արդեն երեխաներից հետո ավելացավ պատասխանատվությունը, երբ պետք է ամեն ինչ անես, որ լավ մարդիկ մեծանան, նշեց Աննան։ Հեշտ է արդյոք ամենացանկալի երգիչներից մեկի կինը լինել, չկա արդյոք խանդի փոքրիկ արտահայտումներ։ Այս հարցին Աննան պատասխանեց հետևյալ կերպ. Արամեն շատ պարկեշտ ու հավատարիմ մարդ է, նա երբեք առիթ չի տվել, որ ես խանդեմ, նշեց Աննան։ Դուք ևս շատ ակտիվ գործունեություն եք ծավալում Instagram-յան հարթակում։ Ինչպես է վերաբերում Արամեն ձեր գործունեությանը։ Մեր հարցը այսպիսին էր։ Արամեն շատ դրական է մոտենում և ակտիվ հետևում է իմ էջին, պատասխանել էր Աննան։ Վերջին հարցը հետևյալն էր։ Ձեր երեխաներն արդեն հասցրել են դառնալ սիրելի հանրության համար։ Ինչ կասեք երրորդ երեխան ունենալու ցանկության մասին, պլանավորում եք արդյոք փոքրիկ ունենալ, հատկապես որ ձեր որդին ևս ունի ցանկություն, էլի քույր և եղբայր ունենալու։ Այս թեմայով վերջերս շատ եմ սկսել մտածել, քանի որ բալիկները շատ են ցանկանում քույր կամ եղբայր ունենալ։ Երբ փոքրիկ երեխա են տեսնում, միանգամից գալիս են ու ինձ ասում, որ «մամ, մենք էլ ենք ուզում բալիկ ունենալ», նշել էր Աննան, այսպիսով հաստատելով, որ ունեն ցանկություն երրորդ անգամ ծնողներ դառնալու։ Դե իսկ Սթարնյուզը այսքաններ առանձնացրել այս էքսկլյուզիվ հարցազրույցի համար։ Ձեզ ենք ներկայացնում նաև մի այլ հոլովակ, որտեղ Մարատը խնդրում է մայրիկին իր համար եղբայր ունենալ։ Ինչես լավ։ Ես ուզում եմ երկու ատու ունենալ։ Ինչ ես ուզում ունենաս։ Ուզում եմ 4 հատ բալիկ ունենալ։ Բայց պահելու ես այդ բալիկներին։ Հաստատ։ Սիրում ես բալիկ, հա։ Ուզում ես ապերիկ թե քուրիկ։ Ապեր։ Ապեր։ Ոյ իմ քո։ Всё, խոսք եմ տալիս քեզ, լավ։ Մաճի աճի։ Ինչի՞ չի աճի։ Մորի։ Փորիկ։ Իմ սեր տղա։ Լավ, չենք լացում, Մարատ։ Всё։ Լավ, всё, всё, վերջացր։ Աման, քո համար ապերիկ ա բերելու, լավ։ Դի բերելու։ Բերելու եմ կյանքս։ Ինչ կարա բերես, պետքա բորի ճաճի։ Կաճի կյանքս։ Ինտեղա, всё, մի լացի։ Հավելենք նաև, որ ամիսներ առաջ Արամեն և նրա կինը Աննա Թովմասյանը հյուր էին Նազենի Հովանիսյանի կամուրջներ հաղորդաշարին։ Սթարնյուզը ներկայացնում է կարևոր հատվածները այդ հարցազրույցից։ Խոսելով կնոջ հետ առաջին ժամադրության մասին, Արամեն նշել էր. «Ես հիշում եմ, որ մեքենա չունեի այդ ժամանակ, արտավազդից էի վերցրել, որ գնայի»։ Աննան էլ իր հերթին ավելացրել էր հետևյալը. «Երբ որ մենք ապրում էինք Ռոստովում, ես հաճախում էի Արևիկ, և մենք մի փոքր ծանոթ էինք, այն ժամանակ իր աչքերն ուրիշ տեղում էին, բայց երբ վերադարձա Հայաստան, աչքերը ճիշտ ուղությամբ սկսեցին նայել»։ Ինքը անգամ թողնում է իր հեռախոսները, երեխաներին տանում է դպրոց, պարտեզ, վերադառնում է տուն։ Այս խոսքերին ի պատասխան երգիչն ընդգծել էր. «Ինչ կա հեռախոսի մեջ անձնային տարածք, ես բացառում եմ, որ ինքն իրեն թույլ տա մտնի ընկերոջս հետ գրած նամակները. Ինձ համար դրանք խորտ բաներ են, դա վստահության հետ որևէ կապ չունի. Եթե մարդը ներքուստ վստահելի չի, ուզում ես հեռախոսը վերցրու մոտդ պահի, ուզում ես 5 հատ հեռախոս պահի մոտդ. կնոջդ ոչ թե պետք է խանդես, ոչ թե շատ սիրելուց, այլ զգալուց, որ նա քոնն է և վերջ. Խանդը քո մեջ պետք է պահես»։ Ես սկսեցի մեղքի զգացում ունենալ, որ իմ երեխաներն ու ընտանիքը դիսկոմֆորտ են ապրում, ու դա բացառապես իմ պատճառով է։ Պապաները երեխաների ձեռքը բռնած խաղասրահներում ժամանակ են անցկացնում, իսկ իմ երեխաները դրա հնարավորությունը չունեն։
Հիմա էլ տենց խաղասրահներով ման չեն գալիս, զուտ իմ մեջ է խնդիրը, այդտեղ ոչ մի հայտնի կամ աստղայինը տարած լինելու բան չկա։ Հիմա փորձում եմ ավելի շատ ժամանակ անցկացնել երեխաներիս հետ ու լինել տանից դուրս, անկեղծացել էր Արամեն։ Նույն հարցազրույցի ժամանակ երկիչը կիսվեց նաև Արցախի հետ կապված հիշողություններով, նա նշեց հետևյալը. Առաջին Արցախ այցելությունը շատ լավ եմ հիշում, 2008 թվականներ, Արթուր Գրիգորիչի հետ էի, և երբ ճանապարհ ընկանք, գիտեի հեսա կհասնենք։ Շատ հետաքրքիր ճանապարհ էր և մենք միկրոավտոբուսներով էինք։ Ընծաներ, ես այնտեղ իբրև հատուկ հյուր էի, ուղղակի ելույթ պետք է ունենայի։ Ու այդքան աժիոտաժի մեջ Գրիգորիչը մի հատ ժեստ էր արել իմ հանդեպ, որը ես ամբողջ կյանքում չեմ մոռանա։ Իր հետ էլ շատ երկար խոսել ենք դրա մասին։ Երբ ես մտա իմ սենյակ, որտեղ պետք է ապրեի, մահճակալը կարճ էր և Գրիգորիչը հավելյալ բան էր բերել, ինչ-որ բանով ավելացրել էին ու ինքը ինձ հետ հատուկ մտավ սենյակ, որ ցույց տա։ Դրանից հետո տարին մի անգամ ես այնտեղ անպայման կգնայի ու ընտեղ էի։ Նախավերջին անգամ ես գնացի համերգներով, մինչև Մարտունի, Մարտակերտ, Շուշի, Հադրութ, Ստեփանակերտ։ Ցերեկը զինվորների համար էի համերգներ ունենում, երեկոյան հանդիսատեսի։ Դա պատերազմից ամիսներ առաջ էր։ Արցախն ինձ համար հայրենիք է, և մի քիչ անձնական բան ասեմ, իմ ազգը Մշեցի է։ Մուշից գաղթել են Թալին, մամայիս կողմը Արմավիրից է և Շիրակից, որպես այդպիսին Արցախի հետ ինձ ոչ մի բան չի կապել, ու ես Արցախը ինձ համար բացահայտել եմ, երբ եկել եմ Հայաստան։ Ռուսաստանում ապրելով նրա կարևորությունը չեմ իմացել, բայց երբ եկա այստեղ, Արցախը մտավ սիրտս ու մեր սրտի մի հատ մեծ կտորն էր, որը հիմա մեզ հասանելի չի ու չգիտենք, թե ոնց կլինի, բայց ամեն դեպքում, երբ արցախցիների հետ խոսում ես, ուժեղանում ես։ Վերջին անգամ, երբ գնացի արդեն պատերազմից հետո էր ու երբ մոտեցանք Շուշիին, դրանց անհասկանալի տարերով գրված էր Շուշա, երեխու պես լաց էինք լինում։ Անկեղծացել էր երկիչ Արամեն իր վերջին հարցազրույցներից մեկի ընթացքում, թե իսկ Star News-ն այսքան էր առանձնացրել այս հոլովակի համար, ձեզ ենք ներկայացնում նաև Արամեի և Աննայի ընտանեկան հոլովակներից մի քանիսը։ Սիրուն է Մարատ։ Լավ, լավ, սիրուն է Մարատ։
Պաշտպան, իմ տղա, իմ սեր։ Այդ տենց քեզ, փորձվի մի բան ասես մամա։